Վիգեն Էուլջեքչյանի հյուրանոցի պատուհանից թռչունները չեն հեռանում։ Ամեն օր խոհանոցից մի կտոր հաց է բարձրացնում սենյակ, որպեսզի կերակրի թռչուններին։ Այդպես էր անում նաև ադրբեջանական բանտում։ Վիգենի կինը նշում է, Վիգենն առողջական շատ խնդիրներ ունի, մեջքի ուժեղ ցավեր, որի պատճառով չի կարողանում նորմալ քայլել, նաև կորցրել է լսողությունը։ Հիմա Վիգենին ավելի շատ հոգեբանական աջակցություն է պետք։ Մենք մեր ամբողջ ժամանակն անցկացնում ենք հյուրանոցում, շատ դուրս ու ներս չենք անում։ Վիգենին դեռ ժամանակ է պետք մարդկանց մեջ վերադառնալու համար։ Երբեմն ընկերները մեզ հրավիրում են տարբեր տեղեր, որպեսզի Վիգենի համար միջավայրը մի փոքր փոխվի։ Վիգենը անկեղծացել է կնոջ հետ, պատմել է Բաքվի բանտում ծանր օրերի մասին։ Առաջիկայում պատրաստվում է խոսել նաև լրագրողների հետ։ Կինը հիշում է, մի քանի անգամ նույնիսկ հացադուլ է հայտարարել, ինչի պատճառով այժմ ունի առողջական խնդիրներ։ Տարիներ շարունակ ընտանիքը դիմել է տարբեր կազմակերպությունների Վիգենի եւ մյուս գերիների ձայնը լսելի դարձնելու համար, հավատալով, որ այդպես կարող են որևէ մեկի կյանքը փրկել։ Երեխաներս իհարկե շատ են կարոտել իրենց հորը եւ անընդհատ տեսազանգով խոսում են նրա հետ։ Նրանք ցանկանում են գալ Հայաստան, բայց մենք սպասում ենք մինչեւ մեր վիճակը կայունանա եւ հասկանանք, թե որտեղ ենք ապրելու, քանի որ հիմա մնում ենք հյուրանոցում։ Հենց Վիգենի բոլոր փաստաթղթերը պատրաստ լինեն, կմեկնենք Լիբանան երեխաներին տեսնելու։ Եվ իհարկե Վիգենը սպասում է այն պահին, որ տեսնի որդու հարսանիքը, իսկ հարսանիքը, ինչպես Վիգենը որոշեց, տեղի կունենա Հայաստանում, ոչ թե Լիբանանում։ Լինդան հավելում է, կխաղաղվեն այն ժամանակ, երբ բոլոր գերիները վերադառնան հայրենիք։ Դատական համակարգ գոյություն չունի Ադրբեջանում։ Ադրբեջանական գերությունից վերադարձած Սուջյանը ֆեյսբուքյան լայվով պատմել է, որ իրեն դատարան են տարել աչքերը կապած։ Ընդհանրապես հաշվի չեն առել ցուցմունքները, առանց որևէ բան լսելու պատժաչափ են նշանակել, տարել բանտախուց։ Ես այնտեղ դատվել եմ որպես հայ, թշնամի, որի իրավունքները ընդհանրապես չի պաշտպանվել, ընդհանրապես։ Հիմա եթե Ադրբեջանը խոսում է հաշտությունից, ուրեմն հաշտությունը չի կարա լինի, որ օրինակ եմ բերում, եթե իմ երեխուն մեկը վերցնի տանի գերի, պատանդ ու հաշտության ձեռք մեկնի ինձ, ես չեմ կարա իր այդ հաշտվեմ, քանի դեռ իմ երեխան չի եկե իմ մոտ։ Քանի դեռ կա վրեժխնդրության գործիք, չեմ կարա ես հավատամ, որ հաշտություն են ուզում մարդիկ։ Ես չեմ կարա դրան հավատամ։ Ադրբեջանցիներն ընդունել են, որ Սուջյանն անմեղ է, բայց ասել են պետք է մնա Բաքվի բանտում, Հայաստան պետության հետ հարցեր ունեն լուծելու։ Ես գիրք գրեցի, բանտում նստած գիրք եմ գրել։ Այդ գիրքը Կարմիր խաչի միջոցով փորձեցի փոխանցել Հայաստան։ Կարմիր խաչը ասաց, որ պետք է իրենց Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայությանը տանք, որպեսզի ստուգեն, հետո նոր ուղարկեն, թույլ տան ուղարկելու։ Ես տվեցի ու գիրքս հետ չտվեցին։ Բայց էլի եմ գրելու, ես իրենց ասի, եթե չտակել, այդ ամենը էստեղ դուրս չի գալու այնտեղից։ Ես էլի գրելու եմ այդ գիրքը, ես ավարտելու եմ այդ գիրքը։ Ոչ միայն այդ գիրքը, նաև ֆիլմ է նկարվելու, կյանքի ու մահվան խաչմերուկ վերնագրով։ Ավելի ուշ Սուջյանը ֆեյսբուքյան գրառմամբ պարզաբանեց իր կարգավիճակը։ Նա գերի չի եղել, քանի որ իր մոտ զենք չի եղել։ Ադրբեջանցիները պարզապես պատանդ են պահել նրան։ Կապ հաստատեցինք նաև Վագիվ Խաչատրյանի դուստր Վերա Խաչատրյանի հետ։ Տեղեկացրեց, որ վիրահատությունից հետո հոր վիճակը բավարար է, ավելացրեց հայրենիքում է, արդեն լավ է։ Գերիներից մյուսի Դավիթ Դավթյանի հետ կապ հաստատել չհաջողվեց։ Ալա Դավթյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։